նախ ուզում եի խոսենք 18 արդարների գործով, ինչպես ընդմած ասել, դատական նիստի մասին, ինչ զարգացումներ եք սպասում, ինչ եք ակնկալում, որքան է շղթան շարունակվելու։ Ինչ ակնկալիք պետք է ունենամ մի դատական պրոցեսի, որի սկզբից մինչև այս ընթացքը որևէ մի աղերս չունի օրինականության, արդարության եւ ուղղակի քաղաքական հետապնդում է։ Այս մարդիկ քաղաքականավորներ են։ 18 արդարներ եւ Հայաստանում շուրջ 60 քաղաքբանտարկյալներ գտնվում են անազատության մեջ մի պարզ պատճառով, որ դեմ են իշխանություններին, իրենց կարծիքը արտահայտել են, պայքարում են մեր հայրենիքի համար, դրա համար գտնվում են քրեակատարողական հիմնարկներում։ Գործերը կեղծ է, շինծու է, որևէ իրականության հետ աղերս չունի, ավելի քան պարզ է, որ որոշումները այստեղ չեն կայացվում։ Եթե որոշումները կայացվեին այդ մարդկանց խղճի եւ սրտի կամոք, մենք այս ամեն ինչը չէինք ունենա։ Դատական համակարգը ուղղորդվում է SMS հաղորդագրություններով եւ այդ առումով հուսալ, որ արդար, անաչառ եւ ազնիվ դատական ընթացք ունենա, ես մեղմ ասած այդ ակնկալիքները չունեմ։ Պետք է մարդիկ հասկանան մի պարզ բան, քննիչներ, դատախազներ, դատավորներ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հետո կա մի ժամանակահատված, եւ լինելու է մի ժամանակահատված, ես համոզված եմ, որ բոլոր այս շինծու քրեական գործերը արդար եւ պատշաճ քննության են ենթարկվելու։ Պարոն Դանիելյան, եթե ծանոթ եք, այսպես գոնե որոշ հատվածների արտաքին հետախուզական ծառայության այս զեկույցի, այնտեղ անդադ կարմիր տողով խոսվում է ահաբեկիչների, խոսվում է գործակալների, հիբրիդային պատերազմի մասին, ասում են, որ ընտրություններից առաջ այս ամենը ավելի թեժանալու է Հայաստանում։ Սա ինչի մասին անոնսեր, ընդ որում եթե այսպես հետևենք, խոսում է այնտեղ հենց գործարարների միջոցով, հոգևորականների միջոցով են այս ամենը իրականացվելու, այլ ինչ արձանագրումներ այդ զեկույցից կարող եք անել։ Նախ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հիբրիդային պատերազմը հնարվել է եւ հորինվել է իշխանությունների կողմից, որպեսզի ընդդիմախոսներին, այլախոհներին լռեցնեն եւ հետագայում հիմքեր նախապատրաստեն այլ քրեական գործերի համար։ Եվ այս ընթացքում խոսել նրա մասին, որ գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունում կան այլ երկրների գործակալներ եւ այլ, ես ուզում եմ հիմա գամ ձեր հարցին, որ ասում են կան հոգևորականներ, կան գործարար, կամ հոգևորականը, կամ գործարարը, կամ այլ անձիկ իրավունք ունեն կարծիք արտահայտելու, որոշակի պրոցեսներին նաև իրենց գնահատականը տալու։ Այս երկրի քաղաքացիներ են, չէ՞։ Այս երկրի քաղաքացիներ են։ Մարդիկ ուղիղ հայտարարություն են անում, որ մեր երկրի արտաքին հետախուզական ծառայությունը դա ստեղծվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Անգլիայի կողմից, միութի կողմից ստեղծվել է Հայաստանի հատուկ ծառայությունները, Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզական ծառայությունը ստեղծվել է։ Ազգային ժողովից ես այդ հարցը բարձրացնում եմ, ասեմ ոնց կլինի մի երկրի արտաքին հետախուզական ծառայություն հայտարարություն է հնչում, որևէ մի արձագանք, որևէ մի խոսք, որևէ մի բան չկա դրա մասին։ Այսինքն իրենց շրջանակների մարդիկ են ասում, որ ծառայությունները ստեղծվել է նման կերպ։ Ինչ մեկնաբանություն ես տամ, ինչ ասեմ։ Դե սա այն մասին անոնց չէ, որ ավելի թեժ այսպես ձեռքականություններ են հնարավոր։ Հələ իրենք խնդիր չունեն այս առումով որևէ մի պարագայում հուսալ, որ Հայաստանում քանի կան այս իշխանությունները, մենք կարող ենք ազատ արտահայտման հնարավորություն ունենալ եւ մարդիկ անկաշկանդ մասնակցեն քաղաքական պրոցեսներին, լուրջ չի։